Շաբաթն ավարտվեց, իրադարձությունները ևս նպատակներն ու անելիքները տարբեր էին, որքանով էին արդյունավետ համայնքի համար։ Լոռումարս կենտրոնի բնակիչն ինքը կարող է դատել։ Վանաձորյան օրերը տեղի ունեցածները ներկայացնում է, ինչպես որ դրանք կան։ Բարև ձեզ։ Նախ շաբաթվա առաջին աշխատանքային խորհրդակցության մասին Վանաձորի քաղաքապետարանում։ Վանաձորի քաղաքապետարանի հերթական աշխատանքային խորհրդակցությունն այս անգամ փոխքաղաքապետներ վարում։ Վանաձորի քաղաքապետը մեկնել է Ֆրանսիա ֆրանկոֆոնիայի շրջանակում կազմակերպված միջոցառումներին մասնակցելու նպատակով։ Խորհրդակցությունը տևեց կարճ, փողոցների մաքրման աշխատանքները սահմանված ժամերին չեն կատարվում, սա նկատել էր Սամվել Դարփինյանը։ Խորհրդակցության ժամանակ այս մասին խոսեց նաև փոխքաղաքապետը, քանի որ երկու շաբթի օրը ևս նույն վիճակն էր։ Համատիրությունների աշխատանքը ևս ուշադրության կենտրոնում է Վանաձորի քաղաքապետարանի համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի պետը այցելություններ է կատարել աշխատանքներին հետևել տեղերում։ Համատիրությունների պատվերով 18 բազմաբնակարանի շքամուտքի լուսավորության լամպեր արդեն տեղադրված են։ Առևտրի սպասարկման և տրանսպորտահամակարգող բաժնի կողմից անցած շաբաթվա ընթացքում խմիչքի և ծխախոտի վաճառքի դուրքերից հավաքագրվել է 1.170.000 դրամ։ Անցած շաբաթ երեխայի ծննդյան միանվագ նպաստ ստանալու համար սոցիալական ծառայության Վանաձորի տարածքային բաժին դիմել է 16 քաղաքացի, 9 քաղաքացի էլ մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստ ստանալու համար։ Անցած շաբաթվա ընթացքում քաղաքացիական կացության ակտերի գրանցման Վանաձորի տարածքային բաժնում գրանցվել է 44 ծնունդ, 16 մահ, 25 զույգ ամուսնացել է, 4 ամուսնալուծվել։ Հերմինե Զարմանյան, Արտակ Բրության, Վանաձորյան օրեր։ Վանաձորի քաղաքապետարանից տեղեկացնում են, որ հոկտեմբերի 29-ին ժամը 11-ին Վանաձորի քաղաքապետարանի նիստերի դահլիճում տեղի կունենան Վանաձորի համայնքի 2014 թվականի տարեկան բյուջեի նախագծի քննարկման հանրային բաց լսումներ։ Քաղաքապետարանը համայնքի բոլոր շահագրգեր ֆիզիկական և իրավաբանական անձանց հրավիրում է մասնակցելու համայնքի տարեկան բյուջեի նախագծի քննարկմանը։ Ձեր առաջարկություններն ու դիտողությունները կարող եք ուղարկել vanadzor.city@mail.gov էլեկտրոնային հասցեին կամ ներկայացնել Վանաձորի քաղաքապետարանի թիվ 316 սենյակ մինչև հոկտեմբերի 28-ը։ Այլ թեմաների մասին, Վանաձորի հայքի հրապարակը մեկ օրով վերածվել էր իսկական վրանային ճամբարի։ Բացօթյա տաղավարներում ցուցահանդեսով ներկայացել էր Լոռու մարզի բանկային համակարգը։ Նպատակը որն էր, իմացեք տեսանյութից։ Վանաձորի հայքի հրապարակում անսովոր աշխուժություն է։ Բացօթյա տաղավարներում Լոռու մարզի բանկերն ու վարկային կազմակերպությունները ներկայացել են իրենց առաջարկներով ու նորույթներով։ Այս տարվա հոկտեմբերի 1-ից 31-ը Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը հայտարարել է իմ ֆինանսների միամսյակ խորագիրը կրող միջոցառումների շարք։ Դրանք նպատակ ունեն բարձրացնելու հանրության ֆինանսական գրագիտությունն ու իրազեկությունը։ Ցուցահանդեսին ներկայացել է 8 կազմակերպություն։ Նման էս էքսպոները հիմնականում կայվորում են նրանով, որպեսզի ասենք հաճախորդները, հա, քաղաքի բնակիչները ավելի լավ ծանոթանան մեր վարկատեսակներին և միանշանակ ավելի տեղեկացված լինեն։ Էքսպոները որակում է մեն առումով դրական, քանի որ կոնկրետ կազմակերպությունները ներկայացնում են իրենց պրոդուկտը, առանձնահատկությունները, առավելագույն ու բացասական կողմերը, ուստեղ հենց ստեղ իհայտ են գալիս նման առավելությունները կամ թերությունները, մենք իքսենք մրցակցային որոշակի պայմաններ գտնում ու պրոդուկտի մշակման հետագայ առումով ավելի դրական ազդեցություն ունի։ Միամսյակի մարզային միջոցառումները կազմակերպվել և իրականացվում են ԱՄՆ միջազգային զարգացման գրասենյակի ֆինանսներ տնտեսական զարգացման համար ծրագրի կողմից Counterpart International-ի աջակցությամբ։ Օրվա ընթացքում ցուցահանդեսի այցելուները ծանոթացան առաջարկվող փաթեթներին, իրենց նպատակները ներառող գրություններ փակցրեցին խնայողությունների ծառին։ Հաղթողները որոշվեցին վիճակահանությամբ տեղի ունեցավ ֆինանսական թեմատիկայով ինտելեկտուալ մրցույթ։ Մեր ֆինանսներ տնտեսական զարգացման համար ծրագիրը տրամադրում է մի շարք, ուրեմն, հանրամատչելի, ուրեմն, տեղեկատվական նյութեր, բրոշյուրներ, ֆինանսական տարբեր գործիքների ծառայությունների վերաբերյալ, տրամադրում է խորհրդատվություն տարբեր հարցերի վերաբերյալ, ուրեմն, կազմակերպում է խաղեր ֆինանսական գործարար գործունեության վերաբերյալ աշակերտների, նաև ընտանիքների միջև ֆինանսական գրագիտության տարբեր մրցույթներ է անցկացվում և ուրեմն տրամադրում է տաղավարներ տարբեր ուրեմն ֆինանսական կազմակերպությունների, որոնք եւս առաջարկում են իրենց ծառայությունները, իրենց ուրեմն
կողմից տրամադրվող տարբեր ֆինանսական գործիքները նաև խորհրդներ եւ տեղեկատվություն են տրամադրում։ Տրամադրվածությունը այդքանով չի, որովհետեւ սա մի պլատֆորմ է, որը հնարավորություն է տալիս ուղղակիորեն շփվելու, պարզ սովորական լեզվով բացատրելու եւ այդ իրազեկվածությունը, որովհետեւ բանկային տերմինոլոգիան բավականին բարդ է։ Սովորական ժողով մարդու համար, որը որ դրան չի տիրապետում, շատ ավելի բարդ է դա հասկանալը։ Այս պլատֆորմային գործոնը հնարավորություն է տալիս հավասար հավասարի պես խոսի, ներկայացնի, եթե ինչ-որ հարցեր լինեն, այդ հարցերին պատասխան տա։ Ծրագրի շրջանակում Հայաստանի մարզերի ավելի քան 200 հանրակրթական դպրոցներում, գրադարաններում եւ գյուղական ակումբներում անցկացվում են ինտերակտիվ դասընթացներ, բացօթյա ցուցահանդեսներ արդեն կազմակերպվել են մի քանի մարզերում, լորին հերթականներ։ Հերմինե Զարմանյան, Արմեն Շահբազյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորը հատկապես վերջին շրջանում հյուրընկալում է երիտասարդների տարբեր երկրներից։ Երիտասարդական ծրագրերը հատկապես համայնքի ղեկավարության ուշադրության առանցքում են։ Փոխադարձ այցելություններում նոր գաղափարներ թե Հարևան Վրաստանի, թե այլ պետությունների երիտասարդների հետ։ Այս հարցում ակտիվ են նաև հասարակական կազմակերպությունները։ Հերթական հանդիպման վայրը Վանաձորն է։ Մոտ 30 երիտասարդ աշխարհի 5 երկրներից ժամանել է Լոռու մարզկենտրոն։ Վանաձորի քաղաքապետարանի աջակցությամբ երիտասարդական ակումբների դաշնությունը կազմակերպել էր հանդիպում, որին մասնակցեցին երիտասարդներ Վրաստանից, Ուկրաինայից, Լատվիայից, Իտալիայից եւ Հայաստանից։ Հանդիպմանը մասնակցում էին նաեւ Վանաձոր համայնքի ավականու անդամներ։ Նպատակը ձեռներեցության զարգացումն է, ինչպես մեր համայնքում, այնպես էլ Հայաստանի այլ համայնքներում։ Հանդիպման ընթացքում մասնակիցները զրուցեցին առկա խնդիրների մասին, հստակեցին համագործակցության ուղղությունները։ Այս բնույթի համագործակցությունը առաջի անգամ չէ, մեր կազմակերպությունը իրականացնում եւ իրականացրել եւ իրականացնում է տարաբնույթ հանդիպումներ սկսած 99 թվականից, ու հետագայում նախատեսում ենք արդեն ավելի բարձր մակարդակի հանդիպում, ու տեսնենք ոնց կլինի, որպեսզի կարողանանք զարգացնել ծերներեցությունը երիտասարդության շրջանում Հայաստանի մարզերում։ Երիտասարդությունն այսօր աշխատանք գտնելու եւ հասարակական ոլորտում ավելի ակտիվ գործունեություն ծավալելու խնդիր ունի։ Կազմակերպիչների խոսքով օտարազգի երիտասարդները խոստովանել են, որ իրենց երկրներում եւս նման խնդիրներ առկա են։ Նպատակը նաեւ նոր կապեր ստեղծելն է եւ առօրյան ավելի հետաքրքիր ու բազմաբովանդակ դարձնելը։ Հյուրերը հետաքրքրություն են ցուցաբերել նաեւ Հայաստանի պատմության ու մշակույթի հանդեպ։ Այս ծրագրի կոնկրետ նպատակը երիտասարդների անաշխատունակության եւ դրա խնդիրների հաղթահարման եւ մեթոդաբանության մշակման մեջ է, այսինքն ինչպիսի լուծումներ իրենք առաջարկեն, ինչպիսի խնդիրների հանդիպեցին հենց քաղաքում շրջելիս։ Իհարկե կան խնդիրներ, ես դրանք չեմ հերքի։ Այս օրերին երիտասարդները հանդիպումներ են ունեցել նաև Հրազդան քաղաքի երիտասարդների հետ եւ փորձել են վերանել նրանց ուզող խնդիրները։ Վանաձորյան հանդիպման վերջում մասնակիցները լինելու էին Վանաձորի կերպարվեստի թանգարանում, որտեղ մասնակցելու էին սեմինարի։ Հաջորդ կանգառը Դիլիջանում է, վերջում նրանց սպասելու է Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը։ Հերմինե Զարմանյան, Արմեն Շահբազյան, Վանաձորյան օրեր։ Ձմեռը մոտենում է, աշնան տաք շրջանն ավարտվեց, քաղաքի ծաղկապատգոտիները հատուկ խնամք են պահանջում։ Ինչպես է համապատասխան կազմակերպությունը պատրաստվում ձմեռվան, զրուցել են Կոմունսերվ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրենի հետ։ Եղանակները ցրտել են, աշունն արդեն կես է դարձել, անսպասելի ձյունն էլ դեռ կիսով չափ կանաչ բնությանը մի լավ վնասեց։ Վանաձորի կանաչապատ տարածքներում ինչ վնաս կրեցին ծաղիկներն ու մշակովի դեկորատիվ բույսերը, Կոմունսերվ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրեն Սարգիս Սափոյանը վստահեցնում է, որ ոչ մի վնաս չկրեցին, ինչ աշխատանքներ են կատարվում ձմռանը նախապատրաստվելու համար։ Արդեն տարվում են աշխատանքներ այդ ուղությամբ, պատրաստում ենք ձմեռվան, սերմերն ահավաքվում, պալաններ, սոխուկներն ահանվում հողից, մշակվում տեղանյութերով, պահվում։ Ցրտարկի աշխատանքներն արդեն իսկ կատարվում, քանի որ մի 10-15 օրից մեր կազմակերպության պայմանագիրը վերջանում է, այդ ժամանակ պետք է հասցնենք վերականգնենք։ Տիգրան Մեծի Պողոտայի եզրաքարերը փոխվեցին, կատարվեց ասֆալտապատում, ինչի հետևանքով շատ կանաչ տարածքներ վնասվեցին։ Այժմ կատարվում են նաև դրանց վերականգնման և մշակման աշխատանքներ։ Եղանակն ավելի սառն է, քան անցած տարվա նույն ժամանակահատվածը, ծաղիկների պալարներն արդեն հանված են, սերմերը հավաքված։ Ծաղկապատմամբ զբաղվող ընկերության ղեկավարն աշխատանքները 90%-ով համարում է ավարտված։ Հերմինե Զարմանյան, Արտակ Բրուտյան, Վանաձորյան օրեր։ Նոյեմբերի 19-ին ժամը 15-ին Վանաձորի քաղաքապետարանի շենքում կկայանա համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերը կառուցապատման իրավունքով տրամադրելու մրցույթ։ Մրցույթի է ընդդրվում հողամասեր հասարակական սպասարկման օբյեկտների, ավտոտնակների կառուցապատման համար։ Մրցույթին մասնակցելու համար անհրաժեշտ է Վանաձորի քաղաքապետարանի աճուրդային մրցութային հանձնաժողով ներկայացնել անձահաստատող փաստաթուղթ և Վանաձորի տեղական գանձապետական բաժանմունքի 900235401453 հաշվարկային հաշվին վճարել 20,000 դրամի մուծման անդորագիր։ Հայտերի ընդունումը
Ծնունդը դադարում է նոյեմբերի 13-ին ժամը 18-ին։ Լրացուցիչ տեղեկությունների համար դիմել Վանաձորի քաղաքապետարանի աջորդային մրցութային հանձնաժողով։ Հասցեն Տիգրան Մեծիպողոտ 22, հեռախոս 462-16։ Այս շաբաթվա համար առանձնացրել ենք այսքանը։ Ձեզ ուզող խնդիրներով և առաջարկներով գրեք մեզ վանաձորյան օրեր@mail.ru էլեկտրոնային հասցեին։ Ցտեսություն։